1915-ին, երբ հորս ծնողները գծնեին, 1.5 միլիոն հայեր հետևողական գերբով կսպաննվեին երիտասարդ թուրքերու ազգայնամոլ վարչագարքին կողմէ։ Մարդկությունը երբեք հաշիվ չբահանջեց Օսմանյան Թուրքիայեն, ժողովուրդս փնաչնչելու այս փորձին համար, եւ մինչեւ այսօր թրքական կառավարությունը գուրանա, թե այս ցեղասպանությունը դեղի ունեցած է։ Մանուգորերուս վստահ էի, որ հայրս պիտի համոզեր Թուրքիան, որ ճանչնա ցեղասպանությունը։ 6 տարեկանից արդեն զինքնվիրած էի հայ թադին։ Իրան վերջանալի ժողովները ավելի շատ մայրս կան հանգստացնեին, քան թե զիս։ Ես բարձաբես կուզեի երգչուհի ըլալ, թերասանուհի։ Ձնած էի աստղ դառնալու համար։ Հստակ էր սակայն մեկը սկիզբեն, որ հայ ասմը պետք է դառնալ, եւ քույրս ու ես բարդավոր էինք միայն հայու հետ ամուսնանալ։ Վերջավորության սեմին ինչ պատկամուս։ Վերջավորություն եւ սեմ իրար քանեսկայերեն շիդա կոսեթե գաց պատկամուս։ Հորս ամբողջ մտասևերումը իր ասկային ինքնությունն էր։ Մեծ էր ջնշումը վրաս ու ես պետք էի թիմադրել։ 17 տարեկանից հանդիպեցա դողումը, որ հայ չէր։ Երբ առաջին անգամ անմերդունը հերացայնեց, հայրս ըսավ ինձի, որ ուրիշ անգամ մնալ չհերացայնե մերդունը։ Ինձի արդոնված չէր թիվս օդարներուն տալ։ Այնադեն ես հասկացա, որ հայը լալը շատ ավելին էր, քան ինքս ինքը լալը։ Անցող 4 տարիներուն մեկ կողմ թրած եմ անձնական կյանքս այս ֆիլմը պատրաստելու եւ աշխարհին ցույց տալու, թե ուրգեկ ու քա հորս մտասևերումը, որովհետեւ ինչ որ գբադահի կյանքիս մեջ, նույնիսկ այսօր, ետ կդանի 1915 թվականին։ What we're doing today is we're going to my house and we're asking questions to my parents about their national obsession, the importance of the language. I've never really faced my parents with these questions. I've always tried to avoid this issue of mixed marriages and Armenians dating non-Armenians and getting married to non-Armenians. We're home. God. Astvad's Hedes, which means may God be with me. Let's go. Okay, ես մինչև հիմա չեմ հասկացած, որ
Problemul e հասկանալու որ գրնաս մեգումը հետը լալ որ հայ չէ բայց նույնքան զորավորը լա մեջը այդ հավատքը Որբեսի սերունդը շարունակվի, պետք է որ այնպես լա որ հաջորդ եկող սերունդն ալ գարենա լեզուն բահել, գարենա մշակույթը բահել, գարենա Okay, օրինակ Վերային եւ Գարինն է երկուքն ալ օդար ամուսնությունները գուքան դունը միայն հայերեն խոսին իմա Այո, սովորությունը դարձած է, բայց ասել չէ որ ամենքն ալ ադանգ են No, բայց ասել չէ ալ որ ինքնությունդ կգործընծնեց եթե օդարի հետ ես որտեվ Այսինքն իրականության մեջ ասիկա մեծ հարց մը չէ որ Բայց օդարի հետ ամուսնանաս կամ չամուսնանաս հարցը ան է որ հիմա մենք հսկական բան ունենք, խնդիր ունենք մեր առջևը այս ցեղասպանության ճանաչումն է Ճանաչումը հայոց թեմ ցեղասպանության Մանգութենես իվեր թբրոցական բայսագիս մեջ եմ գրած Թուրքիո ուրացման ծանրությունը 8 տարեկանից գիտեի արդեն որ այս նկարը կներկայացներ մահամերձ մայրը որ հայերեն այփուփենը գսորվեցներ իր զավգին Ասոնք այն օրացույցներն էին որոնք գզարթերեին մեր դան բادرը ամեն տարի հիշեցնելու համար մեզի որ դակավին քոյություն ունենք որպես ասկ Գիտեի որ մեկն էի այն 3 միլիոն հայերեն որ գաբրեինք մեր հողերեն թուրս, ուրադենին ունեցած էինք հարուստ պատմություն և ուր նախնիկս թողած էին իրենց բոլոր երազները։ Քու վերսիոնդ որ 15-ին ինչ եղավ։ Մեր պատմության մեջ 1915-ը ցույց կտա խզումը։ Մենք մեր գաբը գդրվեցավ մեր անցյալին հետ։ Եթե մեր ժողովուրդը իր հողին վրա շարունակեր ապրիլ, ինչպես աշխարհի բոլոր ժողովուրդները, այսօր Հայաստանը պիտի ըլլար աշխարհի ամենեն հարաճած երկրների մեկը, քանի որ ժառանգորդն էր մեծ քաղաքականությամբ, սակայն ժողովուրդը չարթվեցավ եւ դուրս տրվեցավ իր երկրեն, ուրեմն մեր քաղաքական ընթացքը ընդհատվեցավ։ Ցեղասպանութենեն քրեթե 20 տարի առաջ Օսմանյան գայսրության կառավարությունը սկսած էր վայրակություններ կործել հայերուն թեմ։ Միայն 1894-ին 96 300,000 գքնահատվի թիվը այն հայերուն, որոնք չարթվեցան կամ փնաչնչվեցան իրենց քյուղերու քանթումին պատճառով։ Ադորի հետևանք շուրջ 100,000 հայեր արտասահման աբաստանեցան։ Ոմանք հորս մեծ հայրերուն ու մեծ մայրերուն նման Եգիպտոս քաղթեցին, ավելի աբահով ապակամը ունենալու համար։ Մեծ հայրս եւ մեծ մայրս երկուքն ալ վերաբրած էին երկու եղերն։ Այսինքն դեսած էին 1895-96-ի չարտերը եւ հետո ուրեմն իրենց կյանքի մեջ 1915-ը մեծ այսպես զանր իրողություն եղած էր իրենք դուրսն էին երկուքն ալ այդ տվականին Եգիպտոս էին եւ կամուստանային այն բահում որ հայերը Թուրքիո մեջ Արևմտահայաստանի մեջ չարտի գենթարկվեին Սուննի մահմեդականներու հոգևոր ղեկավարը սրբազան բادرազմ հայտարարեց 1914 նոյեմբեր 14-ին թույլ տալով որ երկրի քրիստոնյա քաղաքացիները հայերը հույներն ու ասորիները բիդագվին որպես Օսմանյան գայսրության թշնամիներ 1915-ին երբ որ մեծ ծնողներս նոր կյանք մը գսկսեին ասկայնամոլ խումբը երիտ թուրքեր կորզացրեցին գայսրության հայերը փնաչնչելու ծրագիրը Առաջին աշխարհամարտը ցեղասպանությունը ծածկեց աշխարհի աչքերեն Երկուքն ալ ուսի չեղածին մտավորական ուրեմն մեկ հատիկ աղջիկ ունեցած են մայրս երկրորդ ցավագործունցած են իրենց համար անոր ապրիլը եւ իբր հայ ապրիլը շատ մեծ կարևոր հարց բներ ուրեմն ադոր արդյունքն է իրենց մայրիկին վրա ունեցած աստերության արդյունքն է այս սկացումներում փոխանցումը ինձ մե ցեզի եւ շարունակապար
Հայրիկս ծնած ու մեծած է Եգիպտոս, ուր հայկական մեծ քաղուտ մգար։ Հայրենիքեն այնքան հերու ըլլալուն պատճառավ իր մայրը սորվեցուցած էր իրեն, որ երբեք պետք չէ մոռնա իր ինքնությունը։ Զին կոչած էր վրեժ Արմեն, այսինքն հայերուն վրեժը։ Քանի որ թուրքերը 250 հայ մտավորականները սպանած էին 1915-ի ապրիլ 24-ին, հայրս պետք էր ինքն ալ քրող դառնար ու քրեր իր ասկի վերաբրումին մասին։ Մանկությանս կհավատայի իսկապես, որ գչանար ցեղասպանության գորուսներուն դեղը լեցնել։ Նայելով մեծ մորս, գանտրաթարնայի, որ հայրս աստված էր իր գեցվածներեն։ Մայրիկը, մաման, միշտ նորավեբեր կրած էր։ Նյութը առնելով իր կյանքեն, մեր կյանքեն, իր ծանոթներու կյանքեն եւ ընդհանրապես նպատակավոր էին կրածները։ Այսինքն գուզեր ցույց տալ հայուն արժեքը, ցույց տալ հայուն վերաբրումի կարողությունը, բարոյական արժանինքները, նման բաներ ուներ, ասենք մտածելերումներ ուներ եւ չանար ադոնք իր քրագանության ջամփով արդայդ։ Ինչ կլար ռեակցիոնը ծեր, եթե բաբան օդարի ամուսնանար։ Դերևս ես ավելի քաղճորեն արնեի, բայց կինս հավանաբար աստծպանելար։ Գամ հարսը սպաններ։ Ես որ մեզ մամատ շատ բզիկ տարիքեն օրյոց երակույն տրած էին անունը, որտև կոլխուն վրա երակույն ժաբավեն գար, վիզին վրա երակույն ժաբավեն գար, մեջքին վրա երակույն կոդի գար, անանք որ ամենուն ասենք սարկազմին արժանացած է։ Բարեկամուհիներ ունին, որ գուցե ասիկ ծայրահեղորեն, ասկայնամոլ, գիմնե գամախշիկ մնե ասիգա։ Եթե մեծ մայրս ասկայնամոլ էր, հայրս ալ հերու չեր անգե, այլապես ով մանրախոսը պիտի փորձեր հայկական թրոշակի քույները թվելով։ Կարմիր գաբույտ։ Նարնջագույն։ Դեև լավ բան չի աչապ ասկայնամոլը լալը, որտև ավելի հանդարտ պետք է սաբրիլ, բրգված պետք է սաբրիլ։ Հայրս կյանքը թեթևորեն չեր գրնար ապրիլ։ Հսկա ջնշում կփանեցներ մեր վրա, որ հայերեն խոսինք, եւ մեր դան բادرը հայկական այփուփենով գզարթարեր։ Միշտ ալ սիրո եւ ադելության հարաբերություն ունեցած եմ լեզվիս հետ, քանի որ ինք իր ժամանակին մեծ մասը գանցներ քրելով կամ աշխատելով, որ հիմնվի Սուրբ Հակոբ հայկական վարժարանը Մոնտրեալի մեջ։ Ես այդ վարժարանը հաջախեցի Ձաղգոցեն մինչև երկրորդագանի ավարտը։ Մայրս Ձաղգոցի դնորենույն էր 20 տարի։ Օրմը բարոն Հակոբը թբրոցը սավ ինձի որ բաբատ չլարն է, աստբրոցը չերելար, կամ այնքան չանք թափած է բաբան, որ աստբրոցը լա։ Գուզեմ խոսիս թբրոցին կարևորության մասին եւ որքան թուն իմպլիկե եղած է իր առաջին օրերեն մեջը, դեք թվականներով։ Պետք է դոսեն սկսել պատմությունը։ Մեր մեկնումի օրերն էին եւ ճիշտ այդ օրերուն ուրեմն կփակվեր Մխիթարյան վարժարանը։ Կացի այցելեցի վարժարանը, որ փակման ընթացքի մեջ էր եւ հայր Պարսեղ Ֆերհատյանն էր վերջին դնորենը, երբ որ կացի իրեն, ասի վարտաբեդ շատ վարժարաններ ստեղծած եւ հետո ստիված եք փակել, ինչպես կսկաս։ Ասավ դրաս, կարևորը ուր որ երթակ հայկական վարժարանը փանակ, ասիգա ասավ ագանչի դողը ներոջ։ Ագանչիտ օրը ասավ եւ
հիմա որ գերտաս Կանադա աշխարհի որ դպրոց ունենաք Առաջին անգամն էր, որ այս պատմությունը գլսեի ու այնպես կսկայի, թե առաջին անցն էի, որ այդ հարցումը գուղեր իրեն։ Կարծես կփորձեր վերաշինել ինչ-որ գործընծուցած էր Եգիպտոսի մեջ ու գչանար, որ ապրիմ իր փույնին մեջ։ Երբ որ երկրորդականեն վգայվեցա ու ֆրանսական քոլեջը սկսա հաջախել, անդրադարձա, որ գետոյի մեջ կաբրեի։ Նույնիսկ եթե հայկական վարժարանի թասընկերներուս 1/3-ը խառն ամուսնություններ գուքային ու կարողացած էին բահել իրենց հայկականությունը, հայրս կվախնար, որ գրնամ օդարի մահանտիբիլ այս նոր աշխարհին մեջ։ Ես հիմա չունիմ boyfriend, բայց ինչ կներ, եթե էսեի օդարի հետ գելեմ։ Հանգարձամահ լալեզան։ Հավանաբար այն դեսակ հետևանք ունենար, որում մասին նույնիսկ պետք չէ խոսել այսօր։ Okay. 4 տարի առաջ հերացա հորենական դունես։ Այո, 27 տարեկանից տագավին ծնողքիս հետ կաբրեի։ Գուզեի հայտնաբերել, թե ով էի իսկապես, ու թիմակրավել աբական առանց ծնողքիս ճնշումին։ Սակայն բոլոր ջամփաները զիստեբի անցյալը գտանեին։ Որոշեցի ֆիլմը պատրաստել հաջորդ սերունդին փոխանցելու համար մեր հավաքական հիշողությունը։ I left Montreal a week ago. I'm doing this project, interviewing the last survivors of the Armenian genocide. And I just had 7 interviews in Boston and I'm going to New York. Woo-hoo! New York City, baby! Գարձես չէի ուզեր հուսախապնել ծնողքս, այլ ցույց տալ իրենց, որ ինչ կյանքալ ընտրեի ինձի համար, չէի գրնար մորնալ արմատներս։ So this, what you're doing, it will be a video. Yeah. Oh, I don't think I'll ever see it. We'll see, maybe. Don't say that. Well, Խոսակցություն է, Այո, ինչ պիտի հարցումներդ ինչ են։ դի բացատրեք, ինչ եղավ հոն genocide-ին արեն, եթե գիհիշեք։ Stop for Televan. How do we do that? Okay, just stop if you have to. I stop, okay. So when I stop, you know that I want some rest. Okay? Yeah. I'm not going to ask you a lot of questions. I want to know what you want to know, honey. Okay, look, just bring me all the way to the day you were deported. And when you're talking about the deportation, mention if some of the family members were lost during the genocide. Those memories are very, very deep in my experience, and sometimes I have to deliberately think of other things or get a little dish of ice cream or go see a movie, so I'm not bothered by these thoughts. Sometimes I sit down at my desk and cry. You know why? I have my picture of father. Bring my picture and look at him. And I said, I did not know him. It was a big, big thing to me that I should have seen my father. I didn't. My dear, you are not a child anymore. Any child going through a calamity like that is not a child. Ասիգա վերջին անգամն էր, որ այս վերաբրողները գրնային իրենց հիշադակները բաժնել մեզի հետ։ Փախտավոր էի, որ երիզի վրա գունենայի իրենց ցայներն ու թեմքերը, որոնք հետո այնքան թանկագին պիտի լային ինձի համար։ Նոր պատասխանատվությունը սկսա ասկալ։ When a government decides to exterminate a minority group, they identify that group in various ways, and they dehumanize that group. The Turks call the Armenians gavurs, infidels, or dogs. We were subversives, we were dogs, we were infidels. We weren't human beings. The deportations
were the form of segregation of the Armenians. They went around again saying, pick up what you can, take what you can carry. If you have a horse, a wagon, pack whatever you can and go. So my grandmother took my hand. My mother had my brother's hand. My brother was 2.5 years old. We started walking. We went from Khorsara or Sivas to Aleppo. At the age of 5, I walked all that distance. If somebody sees me, I tell him myself, my story. Lost my parents. And you don't accept that this is not a deportation. What was it? Երեք տարեկանեն սկսյալ ու հաջորդ բոլոր դարիներուն գաբույտ փաճգոնով այդ աղջնակը բիդի թարնար հայ թադի պաշտպանը։ Որքան Թուրքիո չընդունիլը քու անցիդ վրա գաստե։ Գաստե ինչպես կասթե որ եմ եկայու վրա այն իմաստով որ բոլոր սալ գուզենք դերմը ցերպազադվիլ այս վերքեն այդ վերքը բաց կմնա որ չսպիանար որ Ամեն ապրիլի 24-ի գտիդեի թե ինչպես խումբ մահայ մարդիկ կմոդենային Օթավայի թրքական տեսփանադան ու գագնգալեի, որ բարոն Թեսպանը փանար երկրորդ հարգի բադուանները մեկը, ցերքերով նշաններ ու բորար, այո, գնթունինք։ Ամեն տարի ընկերներս ու ես թբրոցական ավտոբուսները գնստեինք ցույցի երթալու, պատրաստել է յետք ցուցադրոշներ, որոնց վրա ներգով գրված էին արդարություն, թուրքեր, ցեղասպանություն, չարց ու այլ բառեր, որոնք զիս պիտի հալածեին ամբողջ կյանքս։ Ցեղասպանությունը կազմակերպեց եւ ավասիկ ժողովուրդը դարձուց ըսպուրք։ Մինչև որ հայկական դատը իր արդար լուծումը չգտնե, հայ ժողովուրդը իր հանգիստը պիտի չգտնե։ Հողերը, որ գբահանչեինք, գործընծուցեր էինք 1000 տարի առաջ թրքական արշավանքներուն ադեն։ Հայրս, որ ջարդարաբեդ է, քեղեցիկ քարտեզներ գքծեր ինձի բացատրելու համար, որ ինչ էր Հայաստանը ադենին ու ինչ է այսօր։ Ինձի գսեր, որ դեղահանված ու չարթի ենթարկված հայերը այդ կորսված հողերուն վրա գաբրեին։ Այդ պատճառով մենք կքորայինք Արևելյան Թուրքիան, Արևմտյան Հայաստանն է։ Անանք մեծած էինք, որ պետք է ետ հողերնից երթանք, հողերնից կուզենք, թադը գա, բորացած ենք ամեն ապրիլ 24-ի։ Եթե սեմ այսօր բա պետք է Թուրքիա երթաս, ինչու չէր երթալ նույնիսկ դեսնալու։ Շատեր կացած են, ես չեմ կացած, դերևս միշտ վախ մի եղած է մեջս, որ այդ կողմեր երթալը մեկ կողմեն գրնա վտանգ ներկայացնել ինձի համար, մյուս կողմեն գրնա ըսկացական մեծ հարցեր ստեղծել մեջս եւ չեմ կացած, բայց գայել չեն տանացնել, շատեր կացին եւ գերտան եւ իդերտան եւ կարեւոր է որ երթան։ Բահանչել երգիրմը, որ դեսած չէի, անհեթեթ էր ինձի համար։ Հագարակ վախիս պետք էի Թուրքիա երթալ, գիտնալու համար, թե այն ամենը, որուն համար քորացած էի ցույցերուն ընթացքին, իմաստ ունեին ինձի համար։
Գուզեի տեսնել, թե ով են այսօրվան թուրքերը եւ որոնց թեմեր որ կբայքարեինք։ You have to meet here in front of that door at 10:15. Հարց կուդայի ես ինձի, թե արդյոք թուրք առաջնորդը ինչպես պիտի ներկայացներ արևելյան Թուրքիո պատմությունը, ուր վերջերս միայն արտոնվեցան նման շրջաբդույթներ։ Հավատացեք, որ այս բդույթը կգոչվեր անձանոտ Թուրքիան։ Մինչ ճիշտ հոներ, որ գաբրեին 2.5 միլիոն հայեր 90 տարի առաջ։ You want to be in the picture? I could press the button. I've already pressed it. Oh, you're already on? I'm on video. Oh my God, just don't fall on me. Առաջնորդը քիդեր որ հայեմ, բայց կգարձեր որ գերցայի մեր երկրին քեղեցկությունը թիդելու, ոչ թե բամուչան հետքերը փնտրելու։ How many Armenians lived in Eastern Turkey? Lived or live? No, lived before the genocide. Oh. The word genocide, unfortunately, was done both ways. So when you say genocide, it really has to be said mutual. The Armenians, the youth, got into Russian uniform and they started a policy of displacing the Kurds and the Turks by killing or encouraging to move away. They figured the lands would be cleared of the Muslims. The Ottoman Empire, they started to think about protecting their backs because their own citizens had gone against them in the middle of a war. So they started a policy which I don't agree with. It's a terrible policy because many of the Armenians were not fighting the Turks or were not killing anyone or had not killed anyone, but they were collected and forced into forced marches into Syria, and their lands were taken by landlords, Muslim. Ապշեցա լսելով իր խոսքերը։ Պատմության թրքական դարբերակը ինչպես կրնար այդքան խեղաթյուրել իրողությունները։ Վերաբրողներս հստակորեն կհիշեին, թե ինչպես հայ այր մարդիկ ոչ մեկ միջոց ունեին դեղահանելու կամ սպաննելու իրենց մահմեդական թրացիները։ Իրենց հայրերը զինաթափված էին, բարդաթիր աշխատանքի առնված թրքական փանագի մեջ կամ փանդարգված ու հետևողականորեն սպաննված, իրենց յետին ցկելով իրենց գիներն ու զավակները անաբադ ղրգվելու ու մեռնելու համար։ Ինչ որ ավելի գծնցեր զիս այն էր, որ ցեղասպանութենեն անդեղյակ սպոսաշրջիկներուն այդպես կներկայացվեր պատմությունը։ Պիտի ուզեի, որ լսեին վերաբրողներուս ցայները։ When we went the Arabian desert, that's the worst thing that started. Yeah. Because we see so many people got killed. And they make us to walk among the people that they're dead already. And they tell us we're going to die like them. Sickness, hunger, and lice. It was an awful thing because there was no water to keep clean or to wash or to even drink. One thing I remember, that my mother, there was some mud from the rain waters, and she squeezed that in a handkerchief, and I sucked it so that I could have some liquid in my system. And this would be sebil. Sebil means free water. For giving water was a deed for God. You never denied water even to your enemy or your worst enemy, as Larry said. Հանգարց վերհիշեցի այս պատկերները եւ մտածեցի, թե ինչ պիտի սկացածը լայն վերաբրողները, եթե այդ խոսքերը լսեին։ Ինչպես կրնար այդպես խոսիլ, գիտնալով որ հայ եմ։ There was 4 soldiers. One was the king. He went among the people. All of a sudden we saw it. He held one young woman. She was pregnant. I was standing there, with my mother, and
All of a sudden, he tear the girl's dress, cut the stomach, and pulled the baby out. Oh, that I never forget. I see so many things, but that was pulled the baby out. Baby screamed. The woman, she done. Couple ladies, they fainted. Then baby cried. So he chopped the head. So he don't want to hear it. But the other soldiers, they have the machine gun on us. If anybody move, we're going to kill every one of you. So who could move? You know, they have machine guns and think, who's going to move? Anyway, he got the baby. He held the baby's leg and started chopping the baby as if he's chopping a vegetable. That's the one thing, you know, I never forget it. A lot of time, you know, even I just see it. 80-some years, it's past already. What's your attitude towards the Turks? Do you hate them now? Well, of course I do, for what they did. No, I don't hate the Turks. Because, first of all, hatred is like putting poison in your own psyche. You don't. If you hate a Turk, you don't hurt a Turk. You hurt yourself. In order to say yes or no, I have to see the person, to see what he thinks, if he feels sorry, if he accepts. If he accepts and he feels sorry, well, I have to forgive him. But if he doesn't accept, well, he is the same Turk then. We Armenians must learn that there are good Turks. And many Armenians will testify that the Turks helped them survive. The righteous Turk, you see. Unless we break through the walls of hatred and practice inclusive love, the question of genocide is never going to be resolved. Ուզեցի մինչև ձայրը քրքրել հարցմը, որ չեր արդունված։ Գրնայի փարեգամություն հաստատել իմ սերունդ ես թուրքի մհեդ։ Գուզեի անցամբ տեսնել, առանց ստիպվածը լալու ադելու կամ սիրելու։ Hi Arab. Hi Armenia. Հայկական ցեղասպանության մասին փան չեր գիտեր։ Երբ որ բաժնվեցանք, խնդրեցի իր մե, որ այդ մասին գարցա համացանցին վրա։ Գահավադայի, որ կարողություն ունեի միտքը փանալու։ Գուհուսայի, որ քաչությունը պիտի ունենար տեսնելու իմ ճշմարտությունը։ Սակայն երկու շաբաթի հետք ինձ նամակ մղրգեց ինձ մե խնդրելով, որ մոռնամ ցեղասպանության պատմությունը ու սկսեմ իմ պատմությունը իր հետ։ So, how do you pay for life? The Muslim lives or the Armenian lives? Maybe you learn from history, but we don't. I think the Armenians whose lands were lost should definitely be paid, or their grandkids should be paid
somehow, some way. But I wonder if it'll ever happen. Արդյոք երբեք պիտի բադահի։ Հարցումը, որ մենք մեզի դված ենք միշտ ու գշարնագենք հարցնել։ Կանգնեցա այնտեղ, Արարատ լերան թեմ հանդիման, այն լերան, որ հայոց կորսված հողերը գխորհրդանշե։ Սահմանի մույս կողմը Հայաստանի մեջ աչկարու հուշարձամ մը գնշե ցեղասպանությունը։ Որուն գբատկանիմ։ Գբատկանիմ Հայաստանի, Կանադայի, թե Թուրքիո։ Արևելյան Թուրքիա հասնելով ինձ ինքիս հարց տվի, թե ինչու պետք է առնչվիլ այս հողին։ Ինչպես կրնայի վերամիանալ փանիմը, որ դեսած չէի երբեք։ Ձնողքս փորձած էին այդ կաբը հաստատել, ինձի դալով անունը այս քեդին, որ առաջին անգամ գտեսնեի։ Զիս Արազ գոչած էին։ Ինչ պետք է եսկալ հոն, երբ ամբողջ կյանքս մեծած էի Կանադայի 4 եղանակներով։ Արդյոք կագնգալ էի, որ ինձ ինքես մաս մը գտնեի այնտեղ։ Now that's 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8. Stop with the 1, 2, 3s again. 4 of them. Work it, boy. 1, 2. Work it, boy. Is that what you said? Yes. What did he say? Not to the center, man. It's the line dance that goes around. It's an Armenian folk dance. Շրջաբդույդիս առաջնորդը ձանոթ էր հայ երաժշտության ու գսիրեր զայն։ Երգերը որ գնվակեր, զիս ավելի գմոդեցնեին անցյալիս։ Ինչպես այս ամբողջ կյանքը անհետացած էր։ Այս հողերուն վրա ապրողներուն ու այս նվակով բարողներուն թեմքերը կամաց կվերիշեի։ Անոնց հետքերը գտնելու համար որոշեցի ճամփորդության ընթացքին հետս հետե ավելի ու ավելի բաժնվել խումբես։ Երբ որ խումբը բանթոգը գծկեր, ես առանցինս կմեկնեի փնտելու համար մարդիկ, որ հայու արյուն ունեին։ Գշրջեի հարցնելով, թե ուր հայկական եկեղեցի կար։ Ավերակներում մեջ կուզեի մինագս մնալ, հայրս հասկանալու համար։ Ermeni. Türk. Ermeni. Burada gene vardım buradan. Şurada var. Görüyor, bakıyor. Bak. Hello. The only place of refuge that the Armenians had were churches. And in that church were some 2,000 Armenians, men, women, and children.
And the Turks surrounded the church and poured kerosene all around and set it on fire. With the decline of Arab influence in the region, Diyarbakir became a Seljuk, then a Turkoman, and finally an Ottoman stronghold. In 1925, after the new Republican government had dashed Kurdish hopes of autonomy, a rebellion erupted in the area of Diyarbakir. Over the next few years, the lives of between 40,000 and 250,000 Kurdish villagers are thought to have been taken in reprisals. Now that's a lot of bull. This book is misinformation, and this book sucks. Really does. Would you like to hear the current history of the town? No, not from this book. I'll give you another book. Where's my other book? Ճամփորդությունը քանի հարաճացավ, ես թատրեցա հարցնել հայոց մասին, բայց զիս փոխարինեց ամերիկացի զբոսաշրջիկը, որուն նախաբես խոսեր էի ցեղասպանության մասին։ Will you be telling us something about Bitlis before we get there? Famous for its honey. It's got a fortress. It's got famous songs, and that's all. And most of the people here were, what, Kurdish or? Yeah, everybody today, yesterday, tomorrow are Kurdish people. And what about before the war? Before the war, it was... Before World War I mean. It was all Armenian, and we killed them all. Is that what you want me to No, hear? I didn't want to hear that, but okay, so what would you like to know? Well, it was mixed with people all over the place. They lived Greeks with the Turks, Armenians with the Turks, Armenians with the Greeks, until the Russians came and started killing everybody. And unfortunately, some people joined them in the middle of the war, and that led to more confusing, difficult situations with many, many people suffering from it. That's all there is to it. What are those things in the water? Are those people? Those are people. One of the unique things about this lake is that you can wash your clothes without soap. And they'll turn white. Աստված սիրես իմ ծնողած բարև տար. This is an Armenian village which called Seven Churches, and this area was very important for the Armenians as a religion part, and there are a lot of churches on this mountain. Are you Armenian? My grandmother, she is Armenian. And what happened to her? They killed all her family and my grandfather saved her. Then they got married. She was telling me about all the stories that how they killed her father and mother. It's nearly 100 years, nobody knows where they are. And what happened here? They killed all the Armenians and they destroyed their village. Then after Kurdish people now living in these villages. And how are the Kurds treated here? The Kurds treated the same as the Armenians. They don't live in good conditions. They destroyed Kurdish villages and they kill Kurdish people because they want their cultural rights and their language and their human rights. In 15 years they killed nearly 40,000 Kurdish people and destroyed nearly 5,000 Kurdish villages. No, not. Do you know anything about Armenian culture? Do you speak the language? No, I can't. Can you read Armenian? No. Do you feel bad about that? Yeah, I feel bad because there is no document, there is no books, or they don't left any books or anything about the history, just only the stupid history that Armenians start to kill Turks and then after Turks had to defend themselves, so this kind of stories. Միշտ այնպես հասկացած էի, որ փոքրամասնության լեզուն ու մշակույթը քանթելը փռնի ցուլում է։
Այս երդասարտին պատմությունը ըսկանչելի օրինակ մներ, թե ցեղասպանությունը ինչ կնե այն վերաբրողներուն, որոնք կստիպվին գրոնափոխը լալ ողջ մնալու համար։ Երբ որ սկսա իրեն հայերեն բարեր սորվեցնել ու 10,000 անգամ գրկնել, հանգարց մտափերեցի հորս ցայնը, երբ 1 տարեկան էի։ Սկսա հասկանալ հորս մտասևերումը։ Արաս։ Ինչ ես։ Աս ինչի։ Աչիգե։ Աս ինչի։ Հայրս փանչեր գրնարնել 1915-ի փրնի ծրումներուն բարակային, բայց միշտ կգիտակցեր, որ ուրիշ վտանգ մգար։ Անգահավադա, որ խարն ամուսնությունները թուրը գփանան փնական ծուլման արջև։ Իր ամենեն մեծ վախը եղած է միշտ, որ քույրս ու ես օրմո օդարի հետ կամուսնանանք։ Հայրս կվախնա, որ մեր զավակները գործեքրեն դիրաբեդող լեզուն ու մշակույթը եւ ոչ հայերեն լեզուն, որ ինք այնպես չանացած է պահպանել։ Բայց գնաս լեզուն չխոսիլ, բայց սկալ որ թունալ հայ ես։ Սի, այդ զգացումը մագերեսային գտարնա, շատ մտավորական գտարնա, միտքով գլա եւ ոչ թե բնական։ Երբ որ չես կնար առնչվել քո մշակույթիդ, չես կնար գրունգը մդիգնել եւ զգալ գրունգին իմաստը, առանց ադոր շատ դժվար է առնչվել հայյանքին։ Հայերեն թերթ եւ քիչ չգարտացողը չի գնար արորյա ցանկին հայ ցանկին մաս կազմել գրնա մասնակցել ցերնակներու գրնա հայ ընկերներ ունենալ ադամենը գան բայց իր ինքնությունը էությունը դգար գլա Հորս չանքերն ու դունեն բացակայությունները անհասկանալի էին ինձ համար։ Ավելի ուշ անդրադարձա, որ հայ համայնքին իր նվիրումը լավագույն բանն էր, որ գրնարն էլ իբրև հայր, եւ թե այդ իր ցևն էր մեզ սիրելու։ Ինչպես զադեցիր ինչը պրիորիտե է, դպրոցը փանալեն յետ կըսենք։ Իրականության մեջ շատ բաներ զուգահեռաբար առաջ տարվեցան եւ քանի երասարտի ուժերս կներեին նույնիսկ իվնաս իմ հայրական բարդականություններուս ես գրեթե լիաժամ մեր հավաքական աշխատանքներում մեջն էի Այսպես է Չքիրը դսկսի մեջտեղեն բզդիկ շեղագի հորիզոնական Այսօր նայելով մեր երեխաներուն Գիտեմ, որ իր հանձնարարությունը կարևոր թեր խաղաց պահպանելու հայ մշակույթը Մոնտրեալի մեջ։ Բիանկա Եգուրքրե Առանց այս դպրոցին ներկա սերունդը քալմա ավելի մոտ պիտի լար հորս վախերուն։ Եվ վերջավորության վտանգը ինչ է ասկիմը, որ իր լեզուն կգործընծնի եւ հողաչունինք, վերջենից ինչ է։ Գոյությունն ալի գտածրի։ Եվ արդյոք մենք պիտի լանք Անոր դուվո այս մտահոգությունը միշտ մեր մտքի մեջ անգույնի բիլա Գիտեմ, որ արդեն իսկ ես ալ կգրեմ փերը, բայց չեմ գնար գրել ծանրությունը այս մտասևերումին, այնպես ինչպես հայրը սրավ։
Արդյոք Թուրքիո կողմի ցեղասպանության ճանաչումը պիտի օգներ, որ ավելի բնական կյանք ապրեինք։ Բայց որքան բնական կրնալալ կյանքը, եթե չես կրնար համայնքդ դուրս ելնել, ընտրելու համար այն, որ կրնաս սիրել։ Կրնամ ազատությունը գտնել անձնական կյանքս ստեղծելու, թե ոչ ինքս պետք եմ զոհել ծնողքիս երազներուն համար։ Վստահ եմ, որ պիտի գտնեմ իմ ուղին պահպանելու վերաբրողներուս հիշադակը եւ այս ժապավենը պատրաստելով համայնքիս օգտակար եղած կսկամ։ Ադով հանդերձ հորս մտասևերումը կչախչախեզիս։ Այս մտասևերումը միակ ցևն է, որ հայերը վերաբրին։ Ադոր շնորհիվ է, որ կբահենք մեր թբրոցներն ու մեր լեզուն։ Մեկ բան հստակ է։ Հագարակ ցեղասպանության գուզեմ հայը լալ ու ազատ։ Già, arigato, ciao.